Բարև իմ սիրուններ, ձեզ հետ է Անին, եւ այսօր ուզում եմ խոսել իմ ամառային դեմքի մաշկի խնամքի մասին։ Քանի որ իմ քաղաքում շատ շոգ է, իմ խնամքն էլ բնականաբար փոփոխվել է, եթե համեմատեմ տարվա մնացած եղանակների հետ։ Այն միշտ խոսում եմ խնամքի հիմնական 3 էտապներից, դա մաքրում, տոնիզացում եւ խոնավեցում էտապներն են, որոնք հարկավոր է անել ամեն առավոտ եւ երեկո, բայց ինձ մոտ այս շոգ ամռանը մի քիչ խախտվել են այդ էտապները, հիմա կասեք, բա ինչպես Անի ջան, եւ նրանք ինձ մոտ մնացել են 2-ը, եթե հաշվի առնենք պրոդուկտներով, բայց եթե հաշվի առնենք էտապներով, մնացել են 3-ը, մի քիչ խճճված պատմություն, չէ՞ ասեցի։ Իսկ հիմա խոսեմ իմ ամառային խնամքի հիմնական էտապներից, թե ինչ եմ ես անում ամեն առավոտ եւ երեկո, եւ մանրամասն կխոսեմ տվյալ պրոդուկտներից, ինչ որ ունեմ հիմա իմ ձեռքի տակ եւ կոնկրետ հենց այս սեզոնին եմ ես իրենց կիրառում։ Ամեն առավոտ իմ խնամքը սկսվում է խնամքի առաջին էտապից, մաքրում, այսինքն լվացվել։ Իմ խնամքի մեջ միշտ կա 2 լվացվելու գելեր, դրանցից են ֆարմսթեյի, այս կանաչ թեյի էքստրակտով փրփուրը, որը շատ եմ հավանել եւ այս վերջերս եմ իրեն վերցրել։ Այս շարքը բավականին մեծ է, ոչ թե կանաչ թեյի էքստրակտով շարքը, այլ ֆարմսթեյը հենց ունի նման տուփերով տարբեր նշանակություն ունեցող եւ տարբեր մաշկերի համար նախատեսված փրփուրներ։ Սրանից առաջ ես լվացում եմ կոլագենով, որը արդեն վերջացել է, եւ նրա մասին կխոսեմ դատարկ տուփերում։ Նաեւ նախորդ դատարկ տուփերում խոսել եմ էլի ֆարմսթեյ բրենդի O2 եւ էլի կանաչ թեյի ծառի էքստրակտով փրփուրնա մի քիչ ավելի ուրիշ է։ Այս փրփուրով ես սիրում եմ լվացվել եւ առավոտյան եւ երեկոյան։ Երեկոյան այն դեպքում, եթե ես չեմ ունեցել դիմահարդարում։ Այս փրփուրը շատ դելիկատ մաքրում է մաշկը, շատ լավ լվանում է, չգիտեմ, ես իրենից հետո շատ կոմֆորտ եմ զգում, ոչ մի դիսկոմֆորտ տենց զգացողություն չկա իրենից հետո։ Իսկ իմ երկրորդ անփոխարինելի լվացվելու գելը, դա լորիալի այս գելն է, որը նախատեսված է նորմալ եւ խառնված մաշկի համար, այսինքն դեպի յուղոտ, որովհետեւ այս փրփուրը ունի եւս 1 տեսակ, որը նախատեսված է ավելի չոր եւ զգայուն մաշկի համար։ Նա ավելի իր մեջ ոչ թե սրան նման թափանցիկ է գելը, այլ սպիտակ կատնագույն։ Այս գելը ես շատ եմ սիրում, նա մանավանդ երեկոյան լվացվելու ժամանակ, եւ երբ որ իրենից առաջ ես ունեցել եմ դիմահարդարում մսմաքրել եմ օրինակ միցելյար ջրով, եւ միցելյար ջրից հետո պետք է լվացվեմ։ Անպայման իրենով եմ լվացում, որտեղ ինքը այն ամբողջ մնացորդները միցելյար ջրից հետո, եթե կոսմետիկ միջոց է մնացել, որովհետև մեկ է միցելյար ջուրը մինչև վերջ չի մաքրում մեր դեմքի եղած դիմահարդարումը, եւ մնում են հետքեր, եւ պետք է իրենից հետո անպայման լվացվել։ Ինչը չեմ կարող ասել այս փրփուրի մասին, այսինքն եթե ես փրփուրով լվացվում եմ միցելյար ջրից հետո, մեկ է տոնիկով սրբելուց հետո ես իմ բամբակի վրա տեսնում եմ կոսմետիկայի հետքեր, իսկ այս սրանից հետո ես չեմ տեսնում։ Ուզում եմ եւս մեկ բան նշել, որ դեմքի լվացվելու պրոդուկտները, գել, փրփուր կամ մուսային փրփուրներ եւ նման պրոդուկտներ, ինչը լվացվելու համար է նախատեսված, նրանք պարտավոր չեն հեռացնել մեր դեմքից դեկորատիվ կոսմետիկան։ Լվացվելու գելը դրա համար չէ։ Դեկորատիվ կոսմետիկան մաքրելու կամ լվացնելու համար կա շատ ու շատ տարբեր պրոդուկտներ, դրանցից են միցելյար ջուր, 2 ֆազանի հեղուկներ, որը իր մեջ պարունակում է յուղային հիմք, հիմնականում դրանք լինում են աչքերի կայուն կոսմետիկան եւ շուրթերի մատվի օրինակ կայուն շրթներ կամ մաքրելու համար։ Լինում է նաեւ հիդրոֆիլ յուղ եւ բալզամներ տարբեր տեսակի, վերջերս մի քանի տարին կարծում եմ բոլորս գիտենք, որ կորեական կոսմետիկան ինքը շատ մեծ բում է ապրել, եւ այդ հիդրոֆիլ յուղերը, բալզամները իրենք եկել են հենց Կորեայից եւ Ճապոնիայից։ Անցնեմ մաշկի երկրորդ էտապին, դա տոնիզացումն է։ Լվացվելուց հետո 30 վայրկյանվա ընթացքում մաքսիմում պետք է հասցնենք սրբել մեր մաշկը տոնիկով կամ տոներով, ինչպես կորեական խնամքի մեջ են ասում։ Իրականում տոնիկի օգտագործումը ինքը շատ կարևոր է խնամքի համար։
Շատերը կան, որ ասում են, ինչի համար այդ տոնիկը հեչ կարևոր չի, հեչ պարտադիր չի։ Լվացվելուց հետո մենք մեր մաշկը տոնիկով վերականգնում ենք նրա pH բալանսը, որպեսզի հասնենք մինչև 5 ու 5-ի։ Եթե նա ցածր է լինում, ապա մեր մաշկը սկսում է մի տեսակ ավելի վատ տեսք ունենալ, գույնից ընկնել, ծակոտիները խցանվել։ Տոնիկը ինքը շատ կարևոր խնամքի product է, որին պետք չէ մատների արանքով նայել, եւ որը օգտագործելուց հետո դուք ինքներդ կտեսնեք, թե ինչքան ավելի գեղեցիկ, պայծառ, ավելի թարմ տեսք ունի ձեր մաշկը։ Լվացվելուց հետո ես իմ մաշկը եւս մեկ անգամ սրբում եմ, որպեսզի համոզված լինեմ, որ ինքը իրոք մաքուր է եւ նաեւ իր pH բալանսն է վերականգնում այս 3 տոնիկներով։ Ես շատ եմ սիրում տոնիկ եւ կարող եմ միանգամից 3 տոնիկն էլ օգտագործել, այնպես չի, որ այսօր օգտագործեցի մեկը, վաղը օգտագործեցի մյուսը։ Իրականում իրենք 3-ը տարբեր ֆունկցիաներ են կատարում։ Այստեղ կա լավ խորը մաքրող տոնիկ, դա L'Oréal-ի այս տոնիկն է, որը տարիներ շարունակ ինձ հետ է։ Ինքը նախատեսված է նորմալ եւ կոմբինացված մաշկի համար, այսինքն դեպի յուղ օդ մաշկ, նաեւ մաշկի վրայից չորացնում է ակնեներ, որովհետեւ իր մեջ պարունակում է սպիրտ։ Ես շատ եմ լսում, երբ որ ասում են, ընտրեք այնպիսի տոնիկ, որպեսզի իրենց բաղադրության հեշ չլինի սպիրտ։ Իրականում դա այդքան էլ այդպես չէ, որովհետև լինում են սպիրտների տարբեր տեսակներ, եւ օգտակար, եւ ոչ օգտակար։ Ես անպայման այստեղ կդնեմ օգտակար եւ ոչ օգտակար սպիրտների անունները, որպեսզի դուք ինքները ձեր տոնիկը ընտրելուց տեսնեք, որը վերցնեք, որը չէ։ Որովհետև առանց սպիրտի տոնիկներ իրականում շատ քիչ կան։ Անկամ կարող է լինել սպիրտի տեսակ իրա մեջ, ինչը շատ են սիրում կորեացիներն անել, բայց մի ուրիշ ստանդարտային անվանում գրել, այսինքն այն անվանումը, որը որ իրանց երկրում է ընդունված, եւ մենք այստեղ կարդանք ու չհասկանանք, որ դա սպիրտ է։ Նաեւ բացատրեմ, թե ինչու են վտանգավոր եւ անվտանգ։ Նրանք վտանգավոր չեն այնվանով, որ եթե իրենով մաքրեք ձեր մաշկը ասենց փչանալու է, վառվելու է, չգիտեմ, որ ինչ որ այդպես վատ բաներ են լինելու, ոչ։ Ուղղակի այդ սպիրտները իրանք հատկություն ունեն ձեր մաշկին սովորեցնելու իրեն։ Այսինքն դուք, եթե մաքրեք ձեր մաշկը տոնիկով, որտեղ կա արկա է այդ սպիրտներից որևիցե մեկը, որը վնասակարների շարքում է, դուք շատ գոհ եք իրենից լինելու, ձեր մաշկը իդեալական է լինելու, լավ է լինելու, բայց երբ որ դուք այդ տոնիկը էլ չօգտագործեք, իրենից հետ վերցնեք ուրիշ տոնիկ, դուք հաստատ տարբերությունը զգալու եք։ Այսինքն այդ տոնիկը ձեր մաշկին սովորեցրել է իրեն, եւ իրենից հետո ձեզ էլ ոչ մի բան դուրս չի գալիս ձեր դեմքի վրա։ Ինքը լավ կարող է մաքրել, խորը մաքրել, ձեր ծակոտիները, ամեն տեսակի նորմալ, բայց երբ որ սովորեցնում է ձեր մաշկը իրեն եւ դուք չեք կարողանում հետո բացի այդ տոնիկից ուրիշ տոնիկներ օգտագործել, դա արդեն լավ չէ։ Հաջորդը կոմպլիմենտի այս Athermal մեգա խոնավեցնող տոնիկն է Q10 կոենզիմով, ինչը շատ օգտակար է մեր մաշկի համար։ 28-ից 30 տարեկան արդեն դուք ինքներդ պետք է տեսնեք, ինչ վիճակում է, հա, ձեր մաշկը, եւ կարող եք իրեն հանգիստ օգտագործել, ոչ մի տեսակի սպիրտ ինքը չի պարունակում։ Իմ ասած այն ոչ օգտակար եւ օգտակար, բացարձակ ոչ մի տեսակ, եւ ինքը շատ դելիկատ է, շատ անուշ հոտով, շատ նուր, ոչ մի դիսկոմֆորտ չի առաջացնում։ Ցանկացած տեսակի մաշ կարող է այս տոնիկը օգտագործել։ Ասեմ, որ Q10 կոենզիմը ոչ միայն օգտակար է խնամքի բաղադրության մեջ, այլ նաև իրեն շատ կարևոր է օգտագործել խմելով որպես վիտամիններ, սրտի աշխատանքի համար է շատ ինքը օգտակար։ Մի խոսքով, եթե կուզեք իմ մասին լսել, ես մեծ սիրով կարող եմ գրել մեր Skin Beauty բլոգում։ Իդեպ, ովքեր որ չկան խնամքի բլոգում, Instagram-յան իմ էջում կարող եք միանալ, ես հղումը անպայման կտեղադրեմ վիդեոյի info box-ում։ Հաջորդը Secret K-ի վարթով այս տոնիկն է, որը այս վերջերս եմ ձեռք բերել, եւ շատ գոհ եմ, շատ ամեն ինչով ինքը ցենց ինձ գերել, հրապուրել է։ Իր շարքը շատ մեծ է, այնտեղ կա եւ ալոե, եւ կաթով թթվային, որը պատրաստում եմ վերցնել արդեն աշնանը, պիգմենտային հետքերը բացացնելու համար, եթե դուք էլ ունեք պիգմենտային հետքեր, ապա աշնանը կարող եք ինձ հետ միասին սկսել ձեր թթվային խնամքը։ Կթարմացնում է, խոնավեցնում է, մաքրում է, ամեն ինչ անում է, մի խոսքով ես իրան շատ գոհ եմ,
եւ հոտի մասին էլ չեմ ասում, թե ինչքան անուշ նուր պուդրվի բույր ունի։ Սա երկրորդ էտապն էր, ինչպես ամենասկզբում ասեցի, ես անում եմ երկու էտապ ամռան իմ խնամքը, բայց եթե այնտեղ ցած երկար բարակ բաներ պատմեցի, չէ, եթե պրոդուկտներով մտածենք, երկու էտապ է, բայց անում եմ երեք էտապ։ Այսինքն, ես երրորդ էտապը, որտեղ պետք է լիներ հիմա տոնիկից հետո, խոնավեցում, այսինքն խոնավեցնող կրեմ, էմուլսիա, կրեմ գել կամ գել, ֆլուիդ եւ նման տեսակներից ինչ որ մեկը, հա, խոնավեցնող կրեմ, ասեմ, որ դրանք բոլորը իրանք պատկանում են խոնավեցման էտապին, այսինքն մեկը կարող է օգտագործել խոնավեցնող կրեմ, որը մենք գիտենք, մեկը կարող է օգտագործել գել, որը ունի ավելի կիսաթափանցիկ գելային տեքստուրա, բայց ինքը էլի խոնավեցնող կրեմ է, ֆլուիդ, ֆլուիդը եւս ինքը ավելի սենս թեթև տեքստուրա է, էմուլսիա, որը ունի յոգուրտի նման կաթնային տեքստուրա, մի խոսքով շատերը հարցնում են, իսկ ասեք, էմուլսիայից հետո խոնավեցնող կրեմ պետք է քսել, սրանից հետո պետք է քսել, ոչ, այդ անվանումները ստացել են պրոդուկտներ, որոնք ըստ տեքստուրայի համապատասխանում են, այսինքն իրենք բոլորը օգտագործում են խոնավեցնող կրեմի փոխարեն խնամքի երրորդ էտապում։ Ամռան այս շոքին ինձ համար շատ ծանր է թվում այդ ամեն ինչը, կարծում եմ այլ եղանակներին տեսել եք, թե ես ինչքան շատ եմ օգտագործում, նաև հավելյալ խնամք եմ շատ սիրում, որոնք օգտագործում եմ տոնիկի եւ խոնավեցնող կրեմի մեջտեղում, բայց հիմա մի քիչ ավելի քչացրած է, որովհետեւ այս շոքին ինձ խանգարում է այդ շերտերը, ես ինձ շատ ծանր եմ զգում, ես ամբողջ օրը հիմա կարելի ասել տանն եմ, դուրս համարյա թե չեմ գալիս, արագ իմ գործերով դուրս եմ գալիս եւ տուն, դրա համար կարծում եմ, որ հեչ պարտադիր չի այդ բոլոր ծանր շերտերը անել այս շոքին եւ տեն ծանրը բերնել մաշկը ու հոգնել։ Տոնիկով սրբելուց հետո ես օգտագործում եմ տոներ, այն տոները, որը մենք գիտենք գելային տեքստուրայով, բայց հիմա ուզում եմ խոսել տոնիկ եւ տոներ տարբերության մասին, ինչին վերաբերյալ ինձ լիքը հարցեր են տալիս, ամբողջ սայտերով այդ տեղեկությունը կա, մի քիչ sense խառնած վիճակ, ես կխոսեմ այն մասին, ինչը ինքս փորձելուց եկել եմ մի հանգամանքի, որ տոնիկի եւ տոների մեջ ոչ մի տարբերություն չկա։ Հիմա ասեմ ինչու։ Տոներ եւ տոնիկ բառը, եթե մենք դնենք եւ թարգմանենք, դա նույն արտահայտությունն է, նույն բառն է։ Նույն տոնիկը տոներն է, տոները տոնիկն է։ Երրորդ բառը դա լասյոնն է։ Լասյոն օգտագործում են ճապոնական խնամքի մեջ, նաեւ ֆրանսիացիներն են շատ սիրում։ Ասեմ, որ Ռուսաստանում էլ կան լիքը բրենդներ, ովքեր արտադրում են տոնիկ, լասյոն եւ տոներ։ Տոներ բարը օգտագործում են կորեացիները, տոնիկ եվրոպացիները։ Տեքստուրաներով իրենք նույնն են։ Իմ ձեռքում են տոնիկ եւ տոներ, կորեական արտադրության, եվրոպական արտադրության, L'Oréal տոնիկ եւ Secret K վարդով տոներ։ Ինչու տոնիկ, ինչու տոներ, որտե՞ղ սա էլի եմ կրկնում, եվրոպական է, սա կորեական, երկուսն էլ ունեն ջրային տեքստուրա, ոչ մեկն էլ չի տարբերվում, սա էլ է իր մեջ պարունակում սպիրտ, սա էլ է իր մեջ պարունակում սպիրտ, չնայած որ կարող էին չպարունակել սպիրտ, դա չէ այստեղ կարևոր այն պատճառը տոնիկի եւ տոների մեջ։ Կորեացիներն արտադրում են տարբեր տեքստուրաներով տոներներ, եւ գելային տեքստուրայով, եւ ջրիկ։ Նույն ձև նաեւ եվրոպացին է արտադրում տոնիկ եւ ջրային տեքստուրա, ջուրը եւ գելային տեքստուրա, գելը։ Կարող եք հասարակ այս նույն L'Oréal-ի տոնիկները իրար հետ համեմատել։ 4 մաշկի համար նախատեսված տոնիկը ինքը գելային տեքստուրա ունի, որին մենք անվանում ենք տոներ, նորմալ եւ այս իմ տոնիկը յուղոտ մաշկի համար է, էլի նույն տոնիկն է, ունի ջրային տեքստուրա։ Հիմա հասկացաք այդ բառերի տարբերությունը, ինձ համար տարբերություն չկա։ Կա օգտագործման տարբերություն, որ եվրոպացիները տոնիկը ավելի շատ համարում են որպես մաքրման վերջին փուլ, այսինքն մաքրում են մաշկը միցելար ջրով, դիմարդարումից, լվացվում են փրփուրով կամ գելով եւ եւս մեկ անգամ սրբում են, այսինքն մաքրման վերջին փուլն է, բամբակով։ Իսկ կորեացիները
տոները անվանում են որպես խնամքի առաջին փուլ, ոչ թե մաքրման։ Իրենք չեն սիրում բամբակ, այս նույն ջրային տեքստուրայով տոները իրենք օգտագործում են ձեռքերով, լցնում են ձեռքերին, այսպես և կսում դեմքին։ Իսկ մենք այդպես չենք անում։ Եվ ևս մեկ կարևոր հիշեցում, որ մեր մաշկը, մեր հայերի մաշկը ինքը ավելի շատ համապատասխանում է եվրոպական խնամքին, քան կորեական խնամքին։ Հնարավոր է, եթե մենք մեր ամբողջական խնամքը անենք կորեացիների նման, այսինքն մեր դիմադրումը հեռացնենք ոչ թե միցելարջերով, ինչպես եվրոպական խնամքում են անում, օրինակ հիդրոֆիլիով կամ բալզամներով, հետո սրբենք մեր մաշկը ջրով, իրենք ունեն ջուր, որ այս վերջերս եմ իմացել իմ շատ սիրելի կոկոսլավ մարկետից, ոչ թե միցելարջ ջուր է, այլ հենց ջուր, մաշկը սրբելու համար ջուր, հետո լվացվեինք փրփուրով, հետո նոր արդեն տոներ օգտագործեինք, այսինքն կարող էինք ձեռքերով օգտագործել, բայց եթե մեր խնամքը հիմա խառնված է, մենք մեկանում ենք եվրոպացիների նման, եվրոպացիների պրոդուկտներով, մեկանում ենք կորեացիների նման, կորեացիների պրոդուկտներով, պետք չի խառնել, այսինքն եթե մենք միցելարջերով ենք սրբում մեր դիմարդարումը, մենք բնականաբար տոները, այն ինչը որ նոր ձեզ ցույց տվեցի, թեկուզ կորեական, որ ունի ջրային տեքստուրա, այդ տոներով մենք պետքա սրբենք բամբակով։ Ես օրինակ չեմ պատկերացնում միցելար ջրով սրբելուց հետո լվացվել ու այդ տոներով միատելելի չսրբել մաշկը ջրային տոներով, ոչ թե գելային տեքստուրան նկատի ունեմ։ Կարծում եմ, ստացաք ձեր հարցի պատասխանը տոնիկ և տոներ տարբերության, դա իմ երկար օգտագործելու, փորձելու շնորհիվ ես եկել եմ ընդամենը այդ հանգամանքին, որ ոչ մի բանով իրանք իսկապես չեն տարբերում, ուղղակի մենք պետք է տեքստուրաներով իրենց տարբերենք։ Ջրային տեքստուրայով, տոնիկով պետք է մաքրենք մեր մաշկը բամբակով, իսկ գելային արդեն դնելու ենք ձեռքերով, ինչպես դնում ենք օրինակ հիալուրոնաթթուն, կոլագենը եւ նման շիճուկները։ Հաջորդը խոնավացման փուլն է եւ այդ էտապում ես իմ խոնավեցումը ապահովում եմ ոչ թե կրեմ, ֆլուիդ, էմուլսիա եւ այլն նման պրոդուկտներով, մաշկս խոնավեցնում եմ գելային տեքստուրայով, տոներներով։ Վերջերս ես ձեռք եմ վերել մի շատ հիանալի պրոդուկտ, հիալուրոնաթթվով տոներ գելային տեքստուրայով, այսպիսի, տեսեք ինքը ինչ գելային է, պինդ, կորեական արտադրության Innisfree բրենդից, ես ուղղակի ցնցված եմ, կարծես եւ հիալուրոնաթթու լինի եւ տոներ։ Իսկ հաջորդ իմ սիրելի տոներն է, կարծում շատերը դեք արդեն իրեն տեսել, Novosviti Royal Jelly շարքի տոներ նեկտարը, էլի հիանալի, բայց երբ որ իրեն եմ օգտագործում, ասենք սա չեմ օգտագործում, իրենից հետո անպայման դնում եմ հիալուրոնաթթու, քանի որ այստեղ պարունակում է 50%-ով, հա, հիալուրոնաթթու, իմաց չեմ տեսնում էլ օգտագործել իր հետ միասին եւս մեկ անգամ հիալուրոնաթթվի շիճուկ, իսկ սրա հետ օգտագործում եմ անպայման իրեն եմ դնում եւ իրենից հետո հիալուրոնաթթու։ Հիմա քանի որ ամառ է, իմ մաշկը չի չորացնում, ինչպես ես միշտ ասում եմ, որ հիալուրոնաթթվից հետո պետք է կրեմ քսել, հիմա շատ նորմալ եմ ես, իսկ որ արդեն ցրտերը ընկնի հիալուրոնաթթվից հետո, անպայման դե պիտի խոնավեցնեմ, դա անկասկած։ Իսկ հիմա եւս մեկ անգամ համեմատում երկու տոներներ կորեական արտադրության, երկուսի վրա էլ գրված է տոներ, սա ջրիկ է, ջուր, իսկ սա գելային, այսինքն այս պրոդուկտներին պետք է օգտագործել ըստ իրենց տեքստուրայի, սկսում ջրիկը, հետո արդեն ավելի պինդը։ Ամառային իմ դեմքի մաշկի խնամքի հիմնական էտապները ես արդեն ձեզ պատմեցի, դրանք էին առաջինը լվացվել փրփուրով, երկրորդը մաշկս մաքրում եմ բամբակով, տոնիկով կամ տոներով, իսկ երրորդը արդեն դնում եմ գելային տեքստուրայով տոներ եւ ինձ դա բավարարում է։ Իմ սիրելի հիալուրոնաթթուներից է Novosviti հիալուրոնաթթու կոլագենը եւ Էլիզավետայի 97%-անոց այս խոզուկով հիալուրոնաթթուն, հիանալի հիալուրոնաթթու, շատ չոր մաշկին իրեն հանգիստ խորհուրդ եմ տալիս, որտեվ ինքը մի տեսակ շատ ավելի երկար է տարածվում եւ իր մեջ է ջրային եւ մի թեթեւ անգամ կա ասենց տարածվող, կարծես յուղային տեքստուրա իր մեջ լինի, բայց չեմ կարծում, որ դա յուղայինությունից է, այլ հենց հիալուրոնաթթվի ճիշտ մոլեկուլար քանակից է։ Ծայվս ցանկացած տեսակի մաշկին խորհուրդ եմ տալիս,
իսկ երրորդ հիալուրոնաթթուն դա էլի Էլիզավետայի արդեն 100%-անոց հիալուրոնաթթուն է։ Սա չոր մաշկին խորհուրդ չեմ տալիս, բայց նորմալ եւ յուղոտ մաշկը կարող է հանգիստ օգտագործել։ Ինչու չոր մաշկին խորհուրդ չեմ տալիս, որովհետեւ իրեն պետք է շատ արագ տարածել, ինքը միանգամից սենց չորանում է դեմքի վրա ու տորմուս, այսինքն սենց ուզում եք լավ տանեք, չի գնում, շատ շուտ է ֆիքսվում եւ չոր մաշկին հնարավոր է ինքը չորացնի անգամ այդ դեպքում չփրկի ձեզ խոնավեցնող կրեմը կամ ասենք պետք է ձեր խոնավեցնող կրեմը լավ sense տեղը տեղին ավելի շատ յուղային հիմքով լինի, ասենք սնուցող լինի, իհարկե ոչ ամրանը, բայց ձմրանը հաստատ։ Ճիշտ է, ընդհանրապես հիալուրոնաթթուն ասում են չկա ոչ մի տենց տաբուներ, իրանք նախատեսված են ցանկացած տեսակի մաշկի համար, բայց երբ որ օգտագործում ես այդ տարածելուց, ինքդ հասկանում ես, որ դա այդքան էլ այդպես չի, չնայած որ ես չեմ կարող ասել, դա պետք է տեսնեմ մաշկ, հավ, պետք է իմանամ ինչ հիալուրոնաթթու, այսինքն ես ին վրա փորձելուց նոր կարող եմ հասկանալ, բայց նաև էլի կրկնեմ, որ խոնավեցնող կրեմից էլ շատ բան կախված, եթե խոնավեցնող կրեմը լավը լինի, լավ խոնավեցնող լինի կամ լինի սնուցող կրեմ, լավ սնուցող, ձեզ այդ հիալուրոնաթթուն ոչ մի բան չի անի։ Քանի որ մեզ մոտ շոք է, ես խոնավեցնող կրեմ ճիշտ է չեմ օգտագործում, բայց երբ որ տանից դուրս եմ գալիս եւ 40-45 աստիճան մինչեւ 50 նանց եղավ մեզ մոտ, ես անպայման օգտագործում եմ արևապաշտպան կրեմ եւ այս վերջին մի 2 տարին կլինի, որ ես նոր տենց սկսել եմ ուշադրություն դարձնել SPF-ներին, չնայած չգիտեմ, տենց առանձնահատուկ տարբերություն չեմ էլ զգում, բայց նա վսյակի են, որ սկսում եմ, որպիսի հետո ինչ չմեղադրեմ։ Ճիշտ է, պիգմենտային հետքերս, եթե համեմատեմ նախորդ տարիների հետ, բավականին բաց են, երբ որ սկսել եմ օգտագործել արդեն արևապաշտպան կրեմ։ Սա ոչ թե արևապաշտպան կրեմ, այլ խոնավեցնող կրեմ, որը իր մեջ պարունակում է բարձր SPF։ Միշայի ակվա գել է ինքը կոչվում, 50 SPF-ովն եմ վերցել, նա ունի նաև 45, էլ չգիտեմ, ավելի ցածր ունի թե ոչ, բայց 45-ը եւ 50-ը հաստատ գիտեմ։ Այս կրեմը ինքը ունի կաթնային տեքստուրա, մի թեթև դեղնոտ երանգով, հոտը սովորական, բայց այն SPF-ի հոտը գալիս է, որը ես չեմ սիրում, եւ այդ հոտի պատճառով ես շատ կրեմներից եմ հրաժարվել, անգամ շատ լյուքս տոնային կրեմներից, որոնց չեմ կարողանում օգտագործել, ինձ խանգարում է անթա դեմքիս վրա, սա չի խանգարում, սա ընդամենը քսելու ժամանակ ես ինչ-որ տենց SPF-ի ու ծաղկային բույր եմ զգում իրար հետ խառնված, մի տեսակ սենց շլեյֆ է տալիս քթիս, բայց հետո մի քիչ անցնում է ու այդ հոտը վերջ, էլ չեմ զգում, բայց այն որ 45-50 աստիճան շոքին ես կարող եմ դրսում լինել եւ իմ դեմքը չի քրտնում, ասենց մատվի ինքը մնում է, բայց մատվի նենց էլ չէ էլի, որ ոնց որ գաճված լինի դեմքս, կա այն նորմալ առողջ փայլը, բայց չկա այն շոկած վիճակը, խոնավ վիճակ, քրտին դուրս տված, հա, ինչ որ տենց նիպանյատնի բորշ վիճակը, ինքը ոնց որ իմ մաշկի խոնավությունը կայուն պահի իր տակ, այսինքն սենց ինչ որ բարիերա ստեղծում եւ պաշտպանում է իմ մաշկը, չգիտեմ ինքը ինչ ֆոկուս մոկուսներ անում, բայց անում է էլի։ Հաջորդ անցնենք աչքերի շուրջ խնամքին, կրեմին։ Ես օգտագործում եմ աչքերի շուրջ կրեմ, բայց չեմ օգտագործում երեկոյան։ Առավոտյան եմ օգտագործում Charm Zone ISPC կորեական արտադրության հրաշալի կրեմ, որ այս վերջերս էլի ձեռք եմ բերել։ Կարծում եմ վլոգներից մեկում տեսել եք, որ ստացել էի այդ մեծ ծանրոցը Հայաստանից, իմ սիրելի Կոկոսլավից, հրաշալի կրեմ, որը սենց մի անգամից սկսելուց իմ աչքերի շուրջ թարմությունը զգացվում է։ Մեկ էլ իր նման ես զգացել եմ այդպիսի թարմություն Novosvit-ի ֆիլերից։ Ճիշտ է, ինքը շատ մաչելի կրեմ է, բայց խոսքերն ավելորդ են։ Առավոտյան արթնանում եմ ուրած, աչքերս իրար կպած, ճպրոտած վիճակ, որ նման բան ես կյանքում չեմ ունեցել։ Շատերից եմ լսել, որ աչքերի կրեմ օգտագործելուց երեկոյան խնամքի մեջ առավոտյան ուրած եւ նման կատաստրոֆիկ վիճակում են արթնանում։ Դրա համար ես ուզում եմ զերծ մնալ այդ հրաշք գեղեցկուհի վիճակից եւ իրեն ասել, ընկերուի ջան, կներես մենք ես մենակ առավոտները կօգտագործենք։ Իսկ երեկոյան վերցնում եմ չորնի ժեմչուկի այս կրեմը, բայց քանի որ ինքս ինձ մի քիչ քիչ համնացել, այս
տակը, այստեղ ունի սառը, այսպիսի շարիկ, ռոլիկ, չգիտեմ ինչիկ, սենց վերցնում եմ եւ ինձ օխան, մասաժ եմ անում, անում եմ ու անում։ Օրվա ընթացքում ես իմ մաշկը խոնավեցնում եմ կոմպլիմենտի սպրեյներով, մեկը հիալուրոնա թթվով այսպիսի սպրեյ, երկրորդը լամինարիայի էքստրակտով, հրաշալի մա տարիներ շարունակ իմ ընկերուհին, լավ ընկերուհին։ Իմ արդարում նանելուց առաջ ես իմ մաշկը խոնավեցնում եմ մինչև են տոներ, հետո դնում եմ հիալուրոնաթթու եւ օգտագործում եմ մաքսիմալ թեթև, իմ մաշկին համապատասխան, այս եղանակին համապատասխան ֆլուիդ։ Նախորդ դատար տուփերում ցույց տվեցի, որ ես իրեն վերջացել էի, դրանից հետո էլի եմ վերցրել եւ արդեն վերջանում է, որովհետեւ իրեն նաեւ օգտագործում եմ աշխատանքի մեջ, դա լորյալի Soak Aloe այս հզոր խոնավեցնող գելն է նախատեսված նորմալ եւ յուղոտ մաշկի համար։ Այս շարքը 3 տեսակ է, այնտեղ կա նաև 4 մաշկի համար, ինչքան գիտեմ, նաև զգայուն մաշկի համար, մի խոսքով, եթե ուզում եք մաքսիմալ թեթև ձեզ ֆլուիդներ, կարող եք հանգիստ փնտրել իրենց եւ վերջ։ Նաև հաջորդը Novosviti այս հրաշալի մաքսիմալ թեթև տեքստուրայով փայլուն գլո էֆեկտով, ժոժոբայի յուղով այս շիճուկը, որը համարվում է եւ ծառայում է ինձ որպես խոնավեցնող ֆլուիդ։ Մի քանի տարի առաջ, երբ պիլինգը դա համարվում էր մենակ սալոնային պրոցեդուրա, մենք անգամ չենք էլ կարող մտածել, որ տանը եւս կարող ենք նման պրոցեդուրա մեզանել եւ ունենալ հրաշալի արդյունք։ Նաեւ 2 տարի առաջ, մոտավոր երբ դուրս եկան պիլինգները տնային պայմաններում օգտագործելու համար, կային միայն այսպես ասած շատ ժոստկի պիլինգներ, կոպիտ, հա, երևի, որը կարելի էր օգտագործել միայն ցուրտ եղանակներին, հա, սեզոնին, որի մասին ես էլ անդադ խոսում եմ, որ ամբրանը չանեք, որպեսզի արևի ճառագայթներից չվնասեք ձեր մաշկերը, բայց ի ուրախություն մեզ, հիմա շուկայում լիքը պիլինգների տեսակներ են դուրս եկել եւ ամառային օգտագործման համար հիալո որոնա թթվով, տարբեր մրգերով, ոչ թե թթվային, ուղակի մրգերով եւ նաեւ թթվային ավելի նուրբ, դրանցից են իմ ամենասիրելիները։ Մեկը Itskin-ի Mango White Maximal Փափուկ եւ իր մեջ պարունակում է մանր, կարծես սոդայի հատիկներ, որը եւ հավելյալ բացացնում է մաշկը, պիգմենտային հետքերը եւ հեռացնում է մեռած մաշկը, ավելի նորացնում բջիջները եւ ես իսկապես շատ լավ եմ զգում իրենից հետո, իմ մաշկը շատ սիրուն է։ Ուղակի իրա այդ միակ թերությունը նաեւ, որ վլոգներից մեկում ես պատմել եմ իր մասին, ինքը ունի սենց մի տեսակ սպիրտային մաս իրա մեջ, երբ որ քսում եք, սենց դուգայա տալիս, ամբողջ շնչառությունը միած սենց օխայ բացում է, այդքան էլ լավ հաճույք չի, բայց նույն վարկանին նաեւ ցնդում է եւ կարծում եմ այդ ֆինիշը ունենալու համար կարելի է դրան մի վարկյան դիմանալ։ Հաջորդը կոմպլիմենտի sparkling eyes peeling սկատկան է, մրգային է, նախատեսված է յուղոտ եւ պրոբլեմատիկ մաշկի համար, այս շարքը ունի 3 տեսակ, այնտեղ կան նաեւ եւ զգայուն եւ 4 մաշկի համար, այնպես որ ամեն տեսակի մաշկ կարող է իրեն հարմար peeling գտնել։ Այս peeling-ը համեմատած նախորդ peeling-ի մաշկը չի, այսպես ասած, ճրճրացնում, հա, ինչը հենց թթվային պիլինգներին դա բնորոշ է։ Սա թթվային չէ բնականաբար, սա հենց կոնկրետ ամառվա համար ինքը մաքսիմալ նուրբ peeling սկատկա է, այսինքն այնպես չի, որ միայն ամրանը կարող եք օգտագործել, իրեն որ կսում եք մաշկին, կարծես ինչ-որ մրգային սենց մուրաբայի այդ տեքստուրան կսեք, սենց այնքան հետաքրքիր է ինքը, մի քիչ ավելի ուշ է ֆիքսվում եւ տրորում եք, սկսում է արդեն սկատկան առաջանալ, մաքրում է շատ դելիկատ մաշկը, լվացվելուց հետո մաշկը չի ծկվում, չի ճրճրում, այլ հակառակը շատ փափուկ է, կարծես ինչ-որ խորավեցնող բան է կսել ձեր մաշկի վրա։ Հաջորդը Միշայի այս սուպեր ակվա հիալուրոն թթվով պիլինգն է, որը ինձ խենթացրեց։ Սա ինչ որ սենց ոնց որ ակվա, ինչ որ ծովային թեթև անուշ պիլինգ լինի, որը եւ թարմություն է տալիս եւ մաքրում է հիանալի եւ չգիտեմ, ամեն ինչ անում է, պիլինգն ինչ է անում, մաքրում է մաշկը, նորացնում է, ինձ շատ է դուր գալիս եւ նաեւ նշեմ, որ պարտադիր չի ունենալ մի քանի պիլինգներ, այդ ես եմ, որ ուզում եմ անընդհատ ինչ որ նոր բաներ փորձել, որպեսզի կիսվեմ ձեզ հետ, դու կարող եք ունենալ
ունենալ ընդամենը 1-ը ձեր մաշկին համապատասխան։ Ամառային այս պիլինգները կարող եք կատարել 7-ից 10 օրը 1, իսկ թթվային պիլինգները, եթե կսկսեք օգտագործել արդեն ցուրտ եղանակներին, 2 շաբաթը 1, ցանկալի կլինի, որ դուք այն կատարեք երեկոյան խնամքի ժամանակ։ Եթե ձեզ հարմար է առավոտյան կամ ցերեկվա ժամերին, ապա այն դեպքում, եթե տանից դուրս չեք գալու, որպեսզի ճարագայթում չստանա ձեր մաշկը, մի խոսքով բլա բլա բլա, հաջորդ խնամքի պրոցեսը, որը ես կատարում եմ արդեն շատ-շատ տարիներ շարունակ, երբ չգիտեի շատ խնամքի պրոդուկտների մասին, երբ չկար շատ խնամքի պրոդուկտներ, ես օգտագործել եմ միշտ սկրաբեր։ Սկրաբը ինձ համար շատ կարևոր է եղել, դրա համար ես միշտ ունեցել եմ հարդ, սիրուն, առանց սև կետերի մաշկ։ Իմ անփոխարինելի տարիներ շարունակ ամենանուրբ, սիրուն, համով, հոտով, չգիտեմ էլ ինչ ասեմ, ընկերուհին այդ լորյալի այս նուրբ գելային տեքստուրայով սկրաբն է։ Սա այն սկրաբն է, որը երբեք իմ մաշկը չի վնասում, իրենց հետո ես դիսկոմֆորտ չեմ զգում, շատ լավ եմ ինձ զգում, շատ նուրբ, շատ խնամված, մի խոսքով իրեն օգտագործում եմ 3-4 օրը 1։ Եթե մաշկը շատ մաքուր է, անգամ կարող եմ փրփուրով չլվացվել, միանգամից իրենով լվացվել, որովհետև ինքը իր մեջ պարունակում է նաև գելային տեքստուրա, այդ հատիկները խառնված, կարծես լվացվելու գելին խառնված լինեն, մանր գրանուլաներ, հայերեն չեմ կարող ասել։ Հաջորդ սկրաբերը այս երկու պուճուրիկներն են, որոնք այս վերջերս հայտնվեցին իմ խնամքի սիգմենտում։ Մեկը Etude House Baking Powder, որը շատ ճանաչված է, իսկ երկրորդը Mizoni կաթով, կոլագենով այս նուրբ peeling scrub է կոչվում ինքը։ Իրենց կարդալով, ճիշտ ասած, ես մտածում եի, որ սա ավելի նուրբ պիտի լինի, քան սա։ Ինչու, որովհետև այստեղ ես կարդացի կաթ, կոլագեն, մի տեսակ sense մտածեցի, որ հեսա sense կաթով եմ լվացվելու, բայց դուրս եկա, որ ոչ, ինքը նուրբ է, բայց իր հատիկները համեմատած baking powder-ի ավելի խոշոր է, այսինքն երբ որ ես իրանով լվացվում եմ, ես իր հատիկները բավականին սենց իմ դեմքի վրա դրորելուց զգում եմ, իսկ սա ունի շատ նուրբ եւ շատ մանր հատիկներ, որոնք այդքան էլ չի զգացվում, ոնց որ սա ավելի երիտասարդ մաշկին սա հրաշալի ձևով կոգնի, եթե շատ յուղոտ մաշկ է, ունի սև կետեր, ուգրիներ, չգիտեմ, ակնե, իրանով հրաշք կարելի է մաքրել։ Սա կարող է օգտագործել ցանկացած տեսակի մաշկ, չոր մաշկը հանգիստ կարող է օգտագործել, որովհետև չոր մաշկին սկրաբերը շատ դելիկատ է պետք ընտրել, որպեսզի մաշկը ավելի շատ չի չորանա եւ տրավմայի չենթարկվի։ Հաջորդը ուզում եմ խոսել գիշերային դիմակների մասին, որը օգտագործում են խոնավեցնող կրեմի փոխարեն։ Ամեն 5-7 օրը 1, նայած ոնց կստացվի, ես իմ գիշերային խնամքի մեջ ներառում եմ նաեւ գիշերային դիմակ։ Այսինքն, եթե դուք այդ երեկո պետք է օգտագործեք գիշերային դիմակ, ապա խոնավեցնող կրեմը հանում եք դուրս, իրեն չեք օգտագործում։ Խոնավեցնող կրեմի փոխարեն օգտագործում եք գիշերային դիմակ։ Գիշերային դիմակները տեքստուրայով նման են նույն խոնավեցնող կրեմի, այդ իմ նշած gel, fluid, emulsia, սովորական խոնավեցնող կրեմ, այդ տեքստուրաներին։ Ես օգտագործում եմ կորեական արտադրության Aromatica բրենդի Vita Glow այս գիշերային դիմակը, որից շատ գոհ եմ, բավականին երկար ժամանակ է իրեն օգտագործում եմ։ Ինքը բավականին մեծ է, այստեղ 100 մլ է, այսինքն կարծես խոնավեցնող կրեմի 2 չափսը։ Խոնավեցնող կրեմը ինքը սովորաբար լինում է 50 մլ։ Իրենից նաև քրոջ եմ տվել, ինքն էլ օգտագործում եւ շատ գոհ է։ Այս դիմակը իր հետ ունի նաև այսպիսի բահիկ եւ երկու այսպիսի բահիկով 1-2 ամբողջությամբ հերիքում է իմ դեմքին, պարանոցին եւ դեկոլտեին եւ հրաշքը տեղի է ունենում առավոտյան։ Ես շատ եմ սիրում օգտագործել տարբեր պատչեր, իհարկե եթե անհրաժեշտություն կա։ Պատչերը, ինչպես եւ դիմակները, դրանք համարվում են էքսպրես խնամք, այսինքն դրանք ամենօրյա խնամք չեն։ Էքսպրես խնամք, որպեսզի տան թարմություն։ Եթե առավոտյան արթնացել եք, ունեք անքնություն, օրինակ շատ երիտասարդ մայրիկների մոտ է դա լինում, փրկություն է մամաների համար, ջուր եք շատ խմել, ջուրը կանգնել օրգանիզմում ամբողջությամբ դուրս չի եկել, ուռածություն ունեք, հիմա սեզոնն է ձմերուկի, մրգերի, ուռում ենք, շատ են ջուր խմում, շոգ է, չէ՞,
ինչ ասես, լինում է արաբացյան արտանանում ենք աչքերի տակ ուրացություն, մի տեսակ այն չէ, անգամ կարելի է այս պատճերը օգտագործել եւ շուրթերին, եւ այտերին, ով ինչպես սուզի եւ ճակատին, ամբողջ այդ սառնությունը դեմքի ուրացությունը իջացնում է։ Ես ունեմ այ այսպիսի երկու տեսակի պատճեր, մեկը խխունջով է եւ մեկը արտիշոկով, պեցիտվից, այլ կորեական արտադրության, ինչ-ինչ, բայց կորեական պատճերը ինձ համար իրանք անփոխարինելի են, չգիտեմ։ Նախ առաջինը այն, որ մեկ տուփի մեջ բավականին շատ է 60 հատ, այսինքն 30 զույգ, այնպես չի, որ 60 զույգ է, եւ ինձ համար նման քանակով վերցնել ավելի լավ է, քան վերցնել հատով, չնայած որ հատով էլ շատ կան լավ որակով պատճեր, բայց տենց ձեռք չի տալիս, ավելովա միանգամից մեծ տուփով վերցնեմ, որովհետեւ ոչ միայն ինձ համար եմ օգտագործում, այլ նաեւ իմ հաճախորդներին, մոդելներին, այսինքն շատ է ինձ պետք գալիս, նամանավանդ հարցներին, երբ որ sense переживают, ван, два, իրանց հարսանիքնա ամբողջ գիշեր չեն քնել, դնում ենք sense մի քանի անգամ, լիքը-լիքը սորը մեկ կահանեցինք, երկրորդը դրեցինք, որ լավ տեղը-տեղին թարմանա այդ զոնան։ Խխունջով պատճերը ես ինքս այդքան էլ չեմ սիրում, որովհետև 2-3 րոպե մաքսիմում եւ դրանից հետո սկսում եմ մռմռալ, քան էլ կոմֆորտ չեմ զգում ինձ, սկսում է դիսկոմֆորտ առաջացնել, բայց այ արտիշոկով է, այս իմ սերն է ուղղակի, մեկ էլ շատ եմ սիրում Farmstay-ի ոսկիովը, բայց իրան դեռ չեմ կարողանում ոչ միտեղ գտնել։ Չգիտեմ, ինչ որ անհայտացել են, ոչ միտեղ չկան։ Նաև մոռացա ասեմ, որ պատճերը պահեք սառնարանում, որպեսզի սառը լինեն, եւ պատճերից հետո եթե պատրաստում եք դիմարդարում անել, անպայման այդ մնացորդ շիճուկը հեռացրեք ձեր մաշկից, նոր դիմարդարումը սկսեք, որովհետեւ աչքերի տակի զոնան սկսում է հավաքվել այդ շիճուկից, կապ չունի ինչ պատճեր են, ցանկացած պատճերով ես փորձել եմ։ Ամրանը ես դիմակներ այդքան էլ շուտ-շուտ չեմ դնում, բայց եթե դնում եմ, ապա շատ թեթև եւ խոնավեցնող էֆեկտով։ Դրանցից են Farmstay-ի իմ ամենասիրելի կաթով դիմակը, որը էլի ինչ ունենամ, չունենամ, իրան պետքա ունենամ, նաեւ Garnier-ի այս տեսակները, ինքը մեծ տեսականի ունի, շատ-շատ եմ սիրում իր այս դիմակները, հրաշալի դիմակներ են, խոսքեր չկա։ Աշխատեք տենց Aqua, Hyaluron նման տեսակի թեթև դիմակներ օգտագործել, կավերին այդքան տեղ մի տվեք, որովհետև ձգում է, ավելի տրավմայի է ենթարկում մաշկը, նամանավանդ ամրանը, ես ընդհանրապես հիմա հրաժարվել եմ այդ կավե դիմակներից, եթե ինչ-որ կավե հիմքով դիմակներ էլ օգտագործում եմ, բայց իրանք արդեն պատրաստված կավե դիմակներ են, բայց ոչ ամբողջական կավից, այլ ինչ-որ խառնուրդներով։ Եվ ամենավերջում թողեցի մի շատ կարևոր էտապ, որը կարելի է համարել եւ խնամք եւ ոչ խնամք։ Դա դիմարդարումը հեռացնելու պրոցեսն է։ Դիմարդարումը հեռացնելու համար կան բազմաթիվ ապրանքներ, միցելար ջուր, երկու ֆազանի հեղուկներ, որի կարևոր հիմքը պարունակում է յուղը, կորեական եւ ճապոնական խնամքից մեզ մոտ հասած հիդրոֆիլ յուղերը, բայզամները, բայց ամրան շոքին ես բայզամ կամ հիդրոֆիլ յուղ այդ յուղային տեքստուրայով ապրանքներից մի տեսակ շատ sense հերու եմ մնում, չեմ կարողանում իրենց օգտագործել, ինձ համար շատ տհաճ է այդ յուղայնությունը շոքին օգտագործել, եւ շատ հիանալի ձևով իմ դիմարդարումը հեռացնում է կոմպլիմենտի այս հիդրատերապի հիալուրոնաթթվով միցելար ջուրը։ Ինքը շատ դելիկատ ջուր է, առանց որևիցե մի sense տհաճության, շատ հավեսին մաքրում ես քո դիմարդարումը, որովհետեւ կան շատ միցելար ջրեր, ես sense մի երկու անգամ բամբակով անում եմ, մեկ էլ զգում եմ արդեն դիսկոմֆորտ, մռմռոց, չեմ հասցնում անգամ այն մնացածը մաքրեմ, այսինքն ինքը մի տեսակ sense տհաճություն է ինձ առաջացնում, շատ կան նման միցելար ջրեր։ Իսկ աչքերից եւ շուրթերից ջրակայուն կոսմետիկան մաքրում եմ Novosviti այս երկու ֆազանի յուղային հիմքով, հեղուկով, ինքը մեկ հպումով այսպես կարող է հեռացնել ձեր մաշկից ցանկացած ջրակայուն ապրանք։ Ցանկացած ապրանք, որը նախատեսված է դիմահարդարումը մաքրելու համար, պետք է լվանալ մաշկի վրայից։ Միցելար ջուրը չի կարելի թողել մաշկին, ինչը դեռ շարունակում են անել շատ շատերը։ Միցելար ջուրը, որը մաքրում է դեկորատիվ կոսմետիկան, դիմարդարումը ձեր մաշկի վրայից, պետք է լվանալ։
չի կարելի այն թողել ձեր մաշկին, անգամ եթե իր տուփի վրա գրված է, որ հարկավոր չէ լվանալ։ Դա մարքեթինգային քայլ է, որպեսզի դուք տեսնեք պետք չի լվանալ եւ մտածեք՝ «Վա, ինչ լավ, այս մի հեղուկը կվերցնեմ եւ սրանով կբավարարվեմ»։ Սա մեր ծորակից հոսող այն մաքուր խմելու ջուրը չի, չնայած մեր ծորակից խմելու ջուր չի գալիս, մենք ջուրը գնում ենք, դե պատկերացեք, անգամ ծորակի ջուրն է վտանգավոր մեր մաշկի համար, դրա համար էլ ասում են, որ արագ պետք է գնալ 30 վայրկյանվա մեջ, սրբել մաշկը տոնիկով, որպեսզի վերականգնենք մեր մաշկի pH բալանսը։ Բա ինչքան վտանգավոր է այս ջուրը, որը իր մեջ պարունակում է միցելներ եւ որը մաքրում է ցանկացած ջրակայուն կոսմետիկ միջոց։ Եթե մի product մաքրում է ջրակայուն կոսմետիկ միջոց, ինքը չի կարող մեր մաշկի համար լինել օգտակար։ Կարծում եմ այսքանը բավարար է, որպեսզի դուք եւս մեկ անգամ մտածեք եւ գնակ վազելով լվացնել ձեր մաշկի վրայի միցելար ջուրը։ Շատերը չիմանալով այդ մասին, տարիներ շարունակ իրենց մաշկը մաքրում են միցելար ջրով եւ ունեն բազմաթիվ մաշկի խնդիրներ եւ մտածում են, տեսնես ինչից է դուրս տալիս իմ մաշկը, ինչու է ակնեյով իմ մաշկը, ինչու է բզուկներ իմ մաշկին եւ այլ։ Միցելար ջուրը թողելով մաշկի վրա այդ մաշկը չի կարող լինել առողջ։ Եթե ձեր մաշկին ոչինչ չի պատահել այսօրվա, հնարավոր է եւ պատահի, կամ եթե չի պատահում, ուրեմն ձեր բախտը վերել է իսկապես։ Ուրեմն այնքան հզոր մաշկ ունեք, այնպիսի մի բարիեր ունեք, որ նրա վրա ոչինչ չի ազդում։ Ես ձեզ շնորհավորում եմ, բայց էլի աշխատեք դուք էլ չթողնել ձեր մաշկի վրա այս վտանգավոր հեղուկը։ Դե ինչ, իմ սիրուններ, ես վերջացրեցի իմ ամառային խնամքի մասին վիդեոն եւ ոչ միայն, կարծում եմ լիքը օգտակար խորհուրդներով ձեզ օգտակար եղա, կարծում եմ, որ շատերդ գտաք ձեր շատ հարցերի պատասխաններ, եթե կան հարցեր, խնդրում եմ կարող եք գրել կոմենտներում, այս product-ներից ո՞րն եք փորձել, հավանել եք, չեք հավանել, ես շատ ուրախ կլինեմ ձեր հետադարձ արձագանքի համար։ Սիրեք ձեզ եւ ձեր մաշկ։ Այսօր այսքան եմ, սիրուններ, եթե ձեզ դուր եկավ, սեղմեք լայք, միացեք իմ Արեքին, որպեսզի նպաստեք նրա հետագա զարգացմանը։ Մա, պակա-պակա։